տրագեդիան։ Իմ երջանկահայ շատակ եղբայրը Սետրակը, մենք զույգ էինք երկուսով, ծնվել էինք իրար հետ նույն օրը, բնականաբար զույգ ելնելով, եւ այդ օրը Չարաբաստիկ օրը Արամ Ասատրյանը շրջագայության մեջ էր համերգային Ռուսաստանում։ Տանը նստած էինք, այդ չար լուրը, վատ լուրը առնելուց առաջ մայրս կողքս նստած էր։ Ձախ կողմը թիկունքիս անբնական մի հատ ցավը զգացի նաեր, որ մայրիկիս ասեցի, ցավ կա մեջքիս, որը որ նման բան ես չեմ ունեցել, չեմ զգացել, և մեջից թիկունքիս ես ձախ կողմս, ես երկարությամբ, սենց մրմուրի նման ցավա, որ ասում եմ կյանքիս մեջ չեմ ունեցել։ Աստված չանի նորից այդ ցավ ինչ որ մի օր գա, որովհետև իր հետ բերեց ամենավատը։ Ցավից 20 րոպե հետո լուրը ստացանք, որ դեպք ա եղել։ Ընկերը, որ զանգահարեց, ասեց վատ ազգում Սեթան իրան, արդեն խոսալու տոնից զգացի, ասեցի ինձ ուզում եմ ասես վատ ազգում, թե լուրջ բան ա եղել։ Լացեց, արդեն հասկացանք, բայց ուզում եմ ասել բոլորին, ասացի նման պտտվեցին շատ լուրեր, թույնել են, սպանել են, ճանապարհին գիշերը գնալուց ուղակի ղեկի վրա քնելը, և հետը իր հետ իր ընկերն ա եղել։ Աստված հոգին լուսավորի նաև ընկերոջ, Սեթոյի այդ ավարիայից հետո ինքը որ հետևի սիթում էլ ընկերնա քնած եղել, ավարիայից արթնացել էր, այդ վախից 6 ամիս հետո իրա մեջ հետ եղած ստրեսից ընկերն էլ մահացավ, մեր ջան։ Թող բոլորին նաև, ինչպես ասում են, տեղեկանան, որ ոչ թույնել են, ոչ սպանել են։ Եվ ասեմ, Արամ Ասատրյանը զանգ, որ ստացավ արդեն, մենք զանգեցինք, ասեցինք նման դեպք ա եղել, ասեց իմ տղուն խփել են, թե դեպք ա եղել, նույն հարցը ինքը տվեց ամենայն անկեղծությամբ, ասեցի չէ պապ ջան, ռույլին քնելա։ Արամ Ասատրյանը մտավախության առիթ ուներ, որ կարող էին որդուն սպանել։ Վախ չկար, մտահոգությանը տենց առիթ էլ չկար, բայց մտածում ես ամենավատը։ Եղբայրս մի քիչ աշխուժ, բայց շատ անմիջական, շատ հասնող, շատ մեծ սիրտ ունեցող, շատ բարի, շատ միամիտ, անգամ վախենալու միամիտ, որ այնքան պարզ էր ինքը, ես անկեղծ եմ ասում, շատ բարի տղեր, և նաև Սեթոյին ճանաչողները կարծում եմ իմ բոլոր ամեն ասած տարի հետ կհամաձայնվեն ճանաչողները, և չճանաչողներն էլ եթե կողքից լսել են Սեթոյի մասին, շատ ափսոսել են, որ չեն ճանաչել, չեն շփվել։